աննը Սիլվա է։ Ես 8 տարեկան եմ։ Հիմա դպրոց եմ գնում։ Ես 3-րդ դասարան եմ։ Միասնիկյանի զարգացման կենտրոն ՈՒԱՖ է գնում։ Մեծ աղջիկս Սիլվաս հաճախել է զարգացման կենտրոն 3 տարի մինչև դպրոց գնալը, եւ վարքի մեջ են փոփոխություններ զգացել, եւ բարապաշարի մեջ են փոփոխություններ զգացել։ Դպրոցում իհարկե ինչ խոսք իր ազդեցությունն ա ունեցել ուսման վրա երեխայի։ Ես ամենաշատը յոգան եմ սիրում։ Ես սիրում եմ մրգերից բանան եւ խնձոր։ Իսկ ճաշերից սիրում եմ սպասում։